Մուստին Հարոյան, ես տեսա, որ առաջին արձագանքողներից մեկը դուք եք եղել կատարվածի վերաբերյալ, խնդրեմ այս պահին ձեր դիտարկումները ներկայացնեք ուղիղ եթերում, հատկապես կուզեմ ուշադրություն դարձնենք այն հանգամանքի վրա, որ այս պահին փորձում են արատավորել Սամվել Վարդանյանին, ասելով, թե նա չի ծառայել հայոց բանակում, այսպիսի տեղեկություններ են պտտում իշխանամերջ շրջանակները, որ նա հենց ազգային ժողովի նախագահի բարերով ասած ոչնչություն է պատվեր կատարող եւ այլն, ուզում եմ նշել, որ իմ տեղեկություններով Սամվել Վարդանյանը Ռուսաստանում է ծնվել, ունեցել է քաղաքացիություն, կարողացել է հրաժարվել զինվորական ծառայությունից, բայց չի հրաժարվել եւ եկել, ծառայել է, բացի ծառայել է, 44 օրյա պատերազմին է մասնակցել։ Ինչպես են փորձում, այսպես թիրախավորել, ինչու են փորձում թիրախավորել մարդկանց, որոնք ներդրում ունեն այս երկրի պետականության պահպանման հարցում։ Ցավալի բան եմ շատ ասելու, բայց դա արդեն մեր իրականությունն է, մենք չենք կարող դրա հետ հաշվի չնստել։ Մենք հիանալի գիտենք արդեն այս ապազգային թուրքական, ավելի ճիշտ, իշխանությունների գործելաոճը։ Կհիշեք երևի, որ երբ քնչականը գործողություններ էր իրականացնում զոհված ինձարայողների ծնողների հանդեպ, նույն կերպ այդ իրենց Civic AM եւ մեր իշխանական այդ այլանդակ մեդիայով տարածվում էր ամեն տեսակի զրպարտանք, լուտանք հերոս տղերքի ծնողների հանդեպ։ Եթե անգամ հերոս տղերքի մայրերի հանդեպ է իշխանությունը նման կեր, ինչի մասին ենք մենք խոսում։ Բնականաբար Սամվելի հանդեպ էլ ավելի դաժան կլինեն։ Ոչ մի նման բան չկա։ Ինքս անձամբ չեմ ճանաչել Սամվելին, Սամվելին ճանաչել եմ միայն այն դեպքից հետո, երբ Սամվելը ամբողջ միազգի արժանապատվություն պահել էր եւ Նիկոլին փողոցում ասել էր Նիկոլ Դավաճյան։ Այդրանից հետո Սամվելի մասին իմացա, փորձեցի օգնել, որովհետեւ ինքը աշխատանքը կորցրեց այդ ընթացքում։ Ես համոզված եմ, Սամվելը եզակիներից է, որ հիմա էլ փողոցում դրանցից մեկին տեսնի, երեսին ասելու է իրականությունը։ Ես ինքս այդպիսի մարդ եմ, շատ էմոցիոնալ, Սամվելը նույնպես այդպիսի մարդ է։ Ընդամենը դա է, որևէ հանցակազմ, առավելևս խուլիգանություն, դա ուղղակի ծիծաղելի է այս հոդվածը, որ հիմա կարում են Սամվելի վրա։ Բայց գիտեք, ես շատ կարևորում եմ իմ ասելիքի վերջին հատվածը։ Նյուտոնի երրորդ օրենքը կարծում եմ շատերին հայտնի է, չնայած ցավոք Նիկոլայ իրականության մեջ անգրագիտությունը հիմա երևի հասել է ահռելի չափերի։ Նյուտոնը ունի այսպիսի օրենք, հա, եթե շատ հեշտ այսպես հասարակ ձևակերպեմ, յուրաքանչյուր ազդեցություն ծնում է հակազդեցություն, յուրաքանչյուր ուժ ծնում է հակաուժ։ Ուղղակի նիկոլական ճիվաղներ այն աստիճան տգետ են, իրենք այս ռոպեական իրենց իշխանությունը կորացրել է իրենց աչքերը եւ իրենք չեն պատկերացնում դա, բայց դա անխուսափելի լինելու է։ Ինչ է լինելու, այն ինչ իրենք արեցին Սամվելի հետ, անխուսափելիորեն տասնապատիկ իրենք ստանալու են միանշանակ, որովհետեւ երբ արդարադատությունը չի գործում, ավելին, երբ արդարադատությունը համագործակցում է ճիվաղների, տականքների հետ, մարդիկ ունեն լիակատար իրավունք իրականացնել սեփական ուժերով այդ արդարադատությունը։ Այդ process-ը արդեն սկսվել է եւ այդ process-ը լինելու շարունակական։ Այսինքն, այն որ այս իշխանությունները, Ալեն Սիմոնյանը, Վահագն Ալեքսանյանը, ներողություն եմ խնդրում իմ պաշտելի դից, Վահագնից, ասեմ այսպես, հայոց դիցարանի իմ ամենասիրելի դիցը, ապշում եմ, թե դրա ծնող կոչվածները ինչպես են դրա անունը դրել Վահագն։ Ես օրինակ, եթե իշխանություն ունենայի, անգամ կարկել էի այդ անունները կհեռացնեի դրանցից։ Հավանգն Ալեքսանյանը, այսուհետ այսպես կասեմ, թող իմանան, որ Սամվել Վարդանյանի խոշտանգումը կազմակերպելը այլ ավելի մեծ հակազդեցություն է առաջ բերել, եւ իրենք փողոցներում ոչ միայն վախենալու են քայլել, ես համոզված եմ, որ շատ շուտով Հավանգն Ալեքսանյան, Ալեն Սիմոնյան, Արթուր Հովանիսյան եւ մնացած բոլոր Նիկոլա գոյերը, բոլորը շուտով երանի են տալու այս օրերին, երբ իրենց փողոցում ընդամենը հակահայ վիշվածք էին։